Մի խումբ քաղաքացիներ այսօր հավաքվել են Ստեփանակերտի վերածննդի հրապարակում նախագահ Հրայք Հարությունյանից պարզաբանումներ ստանալու Ադրբեջանի կողմից մեր քաղաքացիների առևանգման դեպքի, ինչպես նաև ստեղծված իրավիճակի հետ կապված։ Նախագահ հրապարակում պատասխանել է բարձրացված հարցերին, լսել քաղաքացիների մտահոգությունները, հանրահավաքի մասնակիցներն Հրայք Հարությունյանից պահանջել են միանձնյա որոշումներ չկայացնել, ընդլայնված նիստ գումարել, հրավիրելով նաև հանրապետության նախկին նախագահներին, քաղաքական ուժերի ղեկավարների և նիստի հերարցակման ուղիղ եթեր ապահովել։ Ըստ ձեռք բերված պայմանավորվածության նախագահը նիստ կհրավիրի այսօր ժամը 21-ին ազգային ժողովում։ Մեզ հետաքրքիր է նաև ապագա մեր այլ անելիքը, որովհետև գիտենք պահը օրհասական է և շաբաթներ ամիս հետո տոտալ սովի առաջ ենք կանգնած, ինչ ենք անելու մենք։ Եվ մենք տեսնում ենք, որ քաղաքական ուժերը հստակ ծրագիր չեն ներկայացնում, ավելի շատ են նման իրանց քայլերը իշխանություն զավթելու, իշխանության հասնելու համար են անում, քան կոնկրետ ինչ-որ ռացիոնալ առաջարկություններ են առաջարկում։ Հիմա այսօր մենք հավաքվել ենք ստեղ, պահանջել, որպեսզի որ քաղաքական ուժերը, ներկան նախկին, ովքեր որ պատասխանատու են այսօրվա համար, հավաքվեն մի տեղ և ամեն մի քաղաքական ուժ իր հստակ ծրագիրը ներկայացնի հասարակությանը, հասարակությունն էլ որոշում կայացնի, թե ինչ ենք անում, ոնց ենք մենք առաջ շարժվում, ոնց ենք մենք պայքարում, որպեսզի Արցախը փրկենք, պահենք Արցախը հայկական և ապրենք արժանապատիվ մեր հայրենիքում։ Կործանման եզրին ենք, պետականության կործանման, և ես ուղղակի այսօր այդ դեպքից հետո կոչ եմ արել, որ հավաքվենք, պահանջենք ռազմաքաղաքական էլիտան Արցախի պատմության մեջ, որ եղել է, և քաղաքական ուժերը հավաքվեն միտեղ, այդ անձնական ամբիցիաները եւ այլն մի կողմ դնենք, ավարտվում ամեն ինչ, հավաքվեն միտեղ, որոշեն։ Նախագահը դուրս է եկել, ասել է, որ ժամը 10-ին, ժողովուրդ ասել են, չէ, 10-ը ուշ է այսօր, ես էլ համակարծիք եմ ժողովրդի հետ, որ կես ժամվա պատմությունը այդ բոլորին հավաքել միտեղ։ Հիմա որոշում է կայացվել 21:00-ին ազգային ժողովի դահլիճում այդ նիստը կազմակերպել, հույս ունեմ, որ բոլորը ներկա կլինեն, որովհետև մենք նախապես զգուշացել ենք, որ բացականների հետևից գնալու ենք։